robotic system with artificial linked intelligence. Ռոզալի։ Մենք իրան տենց ենք անվանում։ Առաջին կիբեռնեյրոբիոլոգիական օրգանիզմը։ Բարև։ Մաման կիբեռնեյրոբիոլոգիական։ Համաձայնի, որ լավն ա մեր փերին։ Ուզում ես ասես, էս ոչ մի բանով չի տարբերվելու իսկական կնոջից։ Չէ, ավելին, ան բոլոր առումներով պիտի գերազանցէ իրական կնոջը։ Անոր հիմքին մէջ կայ հուրի արհեստական բանականութիւնը, որ ամէն վայրկեան ուսուցում ստանալով պիտի դառնայ աւելի կատարեալ։ Ա, ոնց որ ասում ա, հուրի արհեստական բանականությունով փերի, էլի։ Չէ՞։ Գոնչ, համաձայն ես փորձարկմանը։ Ապեր, իսկ էս զարեսնիկը հետն ա գալի, թե պիտի առանձին առնեմ։ Ամենակարևորը չասեցի։ Դու փորձարկման փուլի համար վարձատրվելու ես։ Ինչքան էր հոնորարը։ 20 միլիոն դրամ առանց հարկերի։ Այսինքն, Այդ գումարով դուք կրնաք ձեր բոլոր պարտքերը փակել։ Իա, պարտքերս փակեմ, տակը ինձ բան չմնա։ Այսինքն, մի ամիս ալյումին զմփոնեմ ձրի մեջ, էլի։ Երիտասարդ, ադիկա շատ մեծ դրամ է։ Այդ գումարը ուրդեղէն պիտի հայթայթեք։ Ասեմ ուրդեղէն։ Մի ամսից էս տղեն ամուսնանում է լիկյոր Շահենի աղջկա հետ ու իրա փողերով ամբողջ կյանքում կայֆավատ ա լինելու։ Դենց որ իմ մասին մի մտածեք։ Ես այդ չալաղաջ ամուսնությունը չեմ փոխի կակոյնի բուց 20 միլիոնի համար։ Այդ սքո սրայի տղերքին ասա թող գան ինձ տանեն։ Ու աչքերս էլ պետք չի կապեն։ Ես գիտեմ, որ Նորքում ենք, Սոֆտ Կոնստրակտի շենքում։ Հիրավի թուֆլամիցին։ Լավ, եկեք հաջորդ թեկնածուն քննարկենք։ Պարոն Մարաշլյան, եկեք չշտապենք։ Առաքել Գոնեցյանը մագնիսի նման իր վրա ձգում է փորձանքներն ու արկածները։ Իսկ սինթետիկ հորմոնները լավագույնս կսինթեզվեն միայն այդ պայմաններում։ Եկեք սպասենք։ Ես վստահ եմ, ինքը դեռ հետ ա վերադառնալու։